Տեսել եք այս թունելը, տիկին Բադալյան։ Լավն ա, չէ՞։ Դե, սենց թունելի մեջ եթերից դուրս եկանք, բայց շատ տպավորիչ կառույց ա եւ շոշափելի ա դառնում ավելի։ Հատ մի րոպե էլի։ Մի րոպե։ Պարոն Խուդացյան։ Ստեղ եմ, պարոն վարչապետ։ Այս կտորը ե՞րբ է ավարտը նախատեսվում։ 2027 թվականի տարեվերջին։ 2027 թվականի տարեվերջին սենց գալիս ենք, սենց ուղիղ եւ կիլոմետրաժով էլ ահագին կրճատվում, դե ժամով էլ էականորեն կրճատվում է։ Հետո բանի բարդ ռելիեֆ չենք հաղթահարում էլ հիմա ստեղ գալիս։ Այսինքն եղանակային այս պրոբլեմներ ինչ որ տեսանք, չենք ունենալու 27 թվի ավարտին ավարտում ենք։ Ավարտին։ Այս պահին 40 Եվ այս են դեպքն ա, որ աչքով չտանք իհարկե, որ Կապալառու կազմակերպության հարցում բախտն էս բերել ա, իրանական կազմակերպությունն ա, որը շատ պարտաճանաչ եւ շատ ակտիվ չէ աշխատում Այո, այս պահին, պարոն վարչապետ, օրացային գրաֆիկի համապատասխան են գնում, միջինում 45% կատարողական ունենք արդեն։ Ասեմ, որ ձմեռվա ամիսներին ընդհանրապես աշխատանքը չի դադարել եւ թունելների վրա եւ կամուրջների, կամուրջներին հիմնականում նախապատրաստական մասով, թունելներին է ծակման մասով։ Հեսա դե ավտոբուսի մեջ չենք ընդհատի եթերը, կշարժվենք եւ ճանապարհին ցույց կտանք նաեւ կամուրջները եւ ցույց կտանք աշխատանքը, կառուցվածքները, որ նախատեսված է։ Եվ սա իհարկե տնտեսական շատ մեծ, բայց նաև կարևոր արձանագրել, որ նույն Հյուսիսարաֆի կառուցումից հետո Տաթև Լծեն ճանապարհը, նաև Տաթևի ոլորանների ճանապարհը, իրանք մնում են, պահպանվում են եւ իրանք լինում են, նոր խոսում էինք, որ այսպես ասած չշտապող մարդկանց համար ճանապարհներ, զբոսաշրջային, ովքեր օր ուզում են անցկացնեն, տենց բնության տեսարաններ նայելով, շրջագայելով։ Այս հատվածից անցնելու ենք, այսինքն ճանապարհը թունելով դուրս է գալու, այստեղից միանալու է կամրջին եւ արդեն Այստեղ էս կամուրջ է կառուցվում, Այստեղ կամուրջ է կառուցվում։ Նայ, այ այս սյուները կամուրջի սյուներ են։ Սիրելի հայրենակիցներ, այ կամուրջի ոտքերն են 1, 2, 3, այսինքն թունելից դուրս է գալիս ճանապարհը, գնում նենց կորով, անցնում է արդեն այնտեղ։ Մենք հիմա Մեղրիից մոտավորապես մի 15 կիլոմետր հեռավորության վրա ենք։ 15 կամուրջ է նախատեսված, ամենաերկարը 720 մետր երկարությամբ է։ Պատկերացնում եք, Հայաստանում 720 մետրանոց կամուրջ ենք ունենալու, 720 մետրանոց։ Իսկ բարձրություններն էլ էլի էական կլինեն։ Սա եթե երբ որ սարքենք, ավարտենք, փաստացի ստացվում է Հայաստանի Հանրապետության ամենամեծ ենթակառուցվածքը։ Այո, միանշանակ։ 214 միլիոն դոլար է արժեքը հիմա։ Միանշանակ։ Այո։ Հիմա մենք վերևը մի հատ թունելի մրցույթ էլ ենք արել, չէ՞։ Հաղթող 8 կիլոմետրանոց ամփոփման փուլում մենք մեր համար արդեն պարզ է հաղթող կազմակերպությունը ով կլինի։ Վերջին փուլին ենք հասել, առաջիկայում կհայտարարենք դրա մասին, պարոն վարչապետ։ Էսա նստենք, պարոն Խուդացյան, մի քիչ այդ թեմաներով զրուցենք։ Եկեք մնում ենք եթերում։ Մնում ենք եթերում։ Պարոն Խուդացյան, եկեք նստեք։ Ստե նստեք։ Հա, հիմա այս շատ կարևոր է նաև հիմա մենք մեր այս պահի ներդրումային ընդհանուր տրամաբանությունը հասկանանք։ Նախ ամբողջությամբ վերակառուցվում է Ագարակի սահմանային անցակետը։ Անցակետը լրիվ զրոյից կառուցվում է բոլորովին նոր մաքսային տերմինալ, իր մաքսային տերմինալ չէ, կներեք, մաքսակետ իր բոլոր մնացած ենթակառուցվածքներով, գուցե տերմինալ էլ լինի, այնտեղ չգիտեմ, այս նախագծի։ Իրանցի գործընկերների հետ աշխատում ենք հիմա երկրորդ կամուրջի նախագծի վրա։ այսինքն Հայաստան-Իրան երկրորդ կամուրջ, որի որ գալիս է, շատ կարևոր է, երկրորդ կամուրջ գալիս է, մտնում է նոր մաքսակետ, որից հետո մտնում է նոր ճանապարհ, հյուսիս-հարավ։ Նոր ճանապարհ, այնտեղից արդեն Կներեք, մի րոպե, Ագարակից գալիս ենք, հասնում ենք Ագարակ Քաջարանը, հիմա շինարարության ընթացքի մեջ է։ Այո։ Բայց շինարարության ճանապարհի հատվածով ամբողջական ունենք, մի հատ էլ թունել կար, որը մրցույթը եղավ, ինչպես ասացինք, եղել է եւ հիմա ամփոփման փուլում ենք։ Ճանապարհը կգա կհասնի Քաջարան, այնտեղից որտեղից քիչ առաջ մտանք էս կողմը, դրանից հետո կշարունակվի Քաջարանի թունելով, որի մրցույթը հայտարարել ենք, ամփոփման փուլում ենք, հետո կլինի էլի այդ էս լոտի մեջ չի, հաջորդ լոտի մեջ։ Առանձին լոտի մեջ է, բայց մրցույթը արդեն հայտարարել ենք, դրանից հետո կլինի ճանապարհ, դրանից հետո կլինի Բարգուշատի թունելը, որի մասով այդ արդեն սկսում ենք Քաջարան Սիսիան հատվածը։ Սիսիան Քաջարան հատվածը։ Սիսիան Քաջարան հատվածը, որտեղ կա Բարգուշատի թունելը։ Մենք այնտեղ ունենք 3 ճանապարհային լոտ, պարոն վարչապետ, եւ ունենք 2 թունելի լոտ։ Թունելներից մեկի մրցույթը ամփոփում ենք, Քաջանի թունելն է շուրջ 8 կիլոմետր երկարությամբ, մյուսն էլ էլի համարյա նույն երկարությամբ Բարգուշատի թունելն է, որի մասով բանակցում ենք ֆրանսիական կապալառու ընկերությունների հետ։ 3 ճանապարհների մրցույթներն էլ հայտարարված են, մեկի մասով ամփոփման փուլում ենք գտնվում։ Սիսիան Քաջարանինն էլ է հայտարարված։ Սիսիան Քաջարանի 3 ճանապարհները հայտարարված են։ Շատ լավ, հոյակապ է։ Այսինքն կլինի ճանապարհ թունել, ճանապարհ թունել։ Ես հույս ունեմ, որ Ֆրանսիայի նախագահի մայիսին կայանալիք այցի ընթացքում այդ հարցը արդեն լուծված կլինի, նաև Բարգուշատի թունելի հետ կապված։ Ну, ասենք Աշտարակ Գյումրի հատվածն էլ հյուսիս-հարավի առաջիկայում պաշտոնապես կբացենք եւ մեզ կմնա ինչ, մեզ կմնա Արտաշատ Արտաշատ Սիսիան հատվածը եւ Գյումրին շրջանցող դեպի Բավրա հատվածը։ Այսինքն հյուսիս-հարավը մի սոարյուն է ստանում, ըստ էության արդեն կոնկրետանում է։ Բայց հեսա որ շարժվենք, հիմա ես կուզենամ, որ եթերը չընդհատենք, շարժվենք, որպեսզի շինարարությունը ցույց տանք։ Էլ ինչ ունենք ասելու այս թեմայի հետ կապված։ Պարոն Սիմոնյան, ինչ տպավորություններ ստացաք թունելից։ Դե մասշտաբային գործ է, նաև մարզպետի հետ էինք խոսում, թե ինչ փոփոխություններ կտա։ Ճիշտ է, հենց այս մասը չէ, բայց ընդհանուր մոտավորապես ժամուկես, 2 ժամ կկրճատի ամբողջ ճանապարհը, նաև այդ դժվարությունները բան Բանից, Ագարակից Քաջարան չէ, ընդհանուր Երևան, բանից Մեղրից Երևան կկրճատի։ Կկրճատի, ինչպես նաև այդ ոլորանների բարձրանալիչները չի լինի, ճանապարհի լայնությունը, ինչպես նաև որակը, հա, դե հոգնեցնում է ճանապարհը, վարորդներին էլ է նաև հոգնեցնում։ Մի խոսքով, հզոր է։ Պարոն Կոնջորյան, ձեր տպավորությունները։ Պարոն վարչապետ, նոր այդ որ խոսում էինք, փաստացի սա Հայաստանի Հանրապետության պատմության, անկախության շրջանի ամենախոշոր մեգա նախագիծն է, մեր պետության ամենամեծ սարքած ենթակառուցվածքային նախագիծն է, ու անկեղծ ասած, երբ որ նայում ես այս նախագծին, սկսում ես արդեն հասկանալ պետության քաշը, որովհետև կախված նրանից, թե մենք քննարկում ենք մեր գործընկերների հետ վերջերս, որ պետության քաշը նաև հասկանում ես, երբ որ տեսնում ես, թե պետությունը ինչ կամուրջներ, ինչ թունելներ, ինչ մեգա նախագծեր է սարքում, եւ սա իսկապես չափազանց կարևոր է, ու ես նաև շատ կարևորում եմ, որ մեր քաղաքացիները նաև տեսնեն, կարողանան նաև տեսնել, թե իրենց պետությունը ինչ նախագծեր է կարողանում կառուցել, իրականացնել եւ բնականաբար բոլորի շահառուն եւ վայելողը մեր քաղաքացիներն են լինելու։ Ընդ որում, ստեղ մենք կարող ենք ասել, որ ոչ միայն ասել քաղաքացին տեսնի, թե պետությունը ինչ նախագծեր է անում, քաղաքացին թող տեսնի ինքը ինչ նախագծեր է անում, որովհետև այս նախագծերը անկախ նրանից վարկային միջոցներով են, ինչ այնուամենայնիվ դա Հայաստանում աշխատող, արդյունք ստեղծող, օրենքով սահմանված հարկերը վճարող քաղաքացիների աշխատանքի արգասիքն է։ Ես ընդհանրապես ամենամեծ հակապետական եւ վտանգավոր պրոցեսը համարում եմ այն, երբ որ փորձ է արվում դեմոնիզացնել հարկերը։ Ես էլի ուզում եմ ընդգծել, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու բարեկեցությունը կախված է առաջին հերթից ոչ թե նրանից, թե ինքը իր բարեկեցության վրա ինչքան գումար է ծախսում, այլ կախված է նրանից, թե Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն իր բարեկեցության վրա ինչքան գումար է ծախսում։ Էլի ուզում եմ ասել պատասխանատու կերպով։ Հայաստանում չկա մի ընտանիք, որ իր բարեկեցության վրա ավելին է ծախսում, քան ծախսում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն։ Եւ հետեւաբար քաղաքացու մասնակցությունը պետական բյուջեի ձևավորմանը սկզբունքային նշանակություն ունեցող հարց է։ Դա քաղաքացու իր պետությանը տեր կանգնելու հատկանիշ է։ Դա քաղաքացու իր անկախությանը, իր ինքնիշխանությանը տեր կանգնելու հատկանիշ է։ Դա քաղաքացու այ էս ամեն ինչին տեր կանգնելու, իր այդ երկրին տեր կանգնելու հատկանիշ է, որովհետև առիթ ունեցել եմ ասելու, կան հարկեր, կա պետություն, չկան հարկեր, չկա պետություն։ Եվ էլի ուզում եմ ընդգծել, որ իրականում բոլոր նրանք, ովքեր հարկերի դեմ խոսում են եւ հարկերի, այսպես ասած, բոլորին աջ ու ձախ խոստանում են, որ հարկերից եւ այլն կազատել, իրականում խոշոր օլիգարխիան է, որ հարկերի, օրինակ, ես ձեզ կարող եմ բերել 2018 թվին մենք եկանք շրջանառության հարկի հետ կապված իրադրությունը ուսումնասիրելու եւ ինչ տեսանք։ Եւ տեսանք, որ ինչքան Հայաստանում խոշոր բիզնես կա, բանի շրջանառության հարկի ձևական ընկերություններ ստեղծելու միջոցով ամբողջ իրանց փողերը լվանում են, ամբողջ իրանց փողերը լվանում են։ Մենք իրադրությունների առաջ կանգնեցինք, երբ որ սուպերմարկետների ամեն անցուղու վրա մի հատ առանձին ԱՁ է դրած, հենց առանձին այդ ԱՁ-ն գալիս է շրջանառության հարկի շեմը մոտենում է, շպրտում են մի կողմ, մի հատ ուրիշ ԱՁ են դնում եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ նրանք, ովքեր այս կարգի բաներ են ասում, նրանք ընդամենը ուզում են սեփական փողերի լվացման համար մեխանիզմներ ստեղծել։ Իսկ կառավարության եւ փոքր բիզնեսի հարաբերությունները։